Հունիսի 8-ին Ախալցիխեի կենտրոնական մարզադաշտում տեղի ունեցավ ֆուտբոլային փառատոն, որը համատեղ կազմակերպել էին Սամսկի Ջավախետի պետական հոգեբարձումների տնօրենությունը և Դինամո Թբիլիսի ակադեմիա ֆուտբոլային ակումբը։ Մարզական միջոցառմանը մասնակցում էին մարզի համայնքապետարանի թիմերը։ Փառատոնն անցկացվել է քաղաքապետարանի մարզական միությունների և Դինամո Թբիլիսի ակադեմիայի ֆուտբոլային ակումբի միջև ստորագրած համագործակցության ուշագրերի շրջանակներում։ Միջոցառման ավարտին ֆուտբոլային փառատոնի մասնակից թիմերը պարգևատրվեցին գավաթներով և պատվոգրերով։